Երևան քաղաքի ավականու 2009 թվականի հունիսի 18-ի համար 1N որոշման մեջ փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին զեկուցող Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյան։ Պարոն Խաժակյան, համեցեք։ Շնորհակալություն, նախքան բուն զեկուցումս անցնելը նախորդ քննարկումը ամփոփենք, հատկապես ուզում եմ պարոն Պապիկյանին անդրադառնալ։ Պարոն Պապիկյան, տրամաբանությունը անընդհատ կամ պարբերաբար ձեզ համեմատելու ձեր գործունեությունը, ավելի ճիշտ ոչ թե ձեզ անձնապես, ձեր գործունեությունը համեմատելու հանրապետականների հետ պայմանավորված է նրանով, որ դուք ձեզ գնալով ավելի հաճախ եք պահում հանրապետականների նման, իսկ դուք, պարոն Պապիկյան, ձեր հանրապետական պահվածքը սկսել եք դեռևս նախընտրական շրջանում, երբ գնում էիք մեր գործընկերների շտաբը, ինչ որ ձեզ հանրապետականավարի էիք պահում, այդ ամեն ինչը մենք ձեզ շատ լավ հիշում ենք ու պատրաստ ենք ամեն անգամ հիշեցնել, եւ հետեւաբար համեմատության եզրերը տեղին են, եւ ձեր բառապաշարը, երբ կօգտագործեք, միշտ հիշեք ձեր մտքում, թե ինչ մենք ձեզ կարող ենք հիշեցնել։ Լավագույն դեպքում դուք պետք է ինչպես Facebook-ում անընդհատ անում եք, մեզ հիշեցնեք կամ գոնե ինձ եւ իմ քաղաքական ուժին երրորդ ճանապարհը, եւ եթե առաջինը դա հանրապետականն է, իսկ երկրորդը նման գործունեության շարունակությունը, ապա այո, ոչ առաջինն է, ոչ երկրորդը, երրորդն է, այս այդ մասով։ Մի քիչ առաջ նաև խոսք եղավ, պարզապես հպանցիկ եմ ուզում անդառնալ, մեզ հիշեցրեցին, որ օրենքի ուժով ենք անցել, նկատի ունենալով, որ այժմ ավականիում 3 հոգով ենք ներկայացված, իհարկե մի կողմ դնենք, որ դա հիշեցնում է մեզ մի մարտով այդ ցուցակի 82-րդ հորիզոնականներ զբաղեցնում, բայց պետք է ասեմ, որ ես հպարտ եմ, որ մենք անցել ենք օրենքի ուժով, ոչ թե մեկ անձի ռեյտինգի սև ու սպիտակի ուժով, ես հպարտ եմ և համոզված եմ, որ այդ խնդիրը շտկվելու է ավելի շուտ, քան 5 տարին։ Եվ անցնեմ իհարկե մեր նախագծին, որը որ պետք է ներկայացնեմ, նախագիծը վերաբերում է ավականու կանոնադրությանը, Երևան քաղաքի ավականու կանոնակարգին, որտեղ սահմանվում է մեր գործունեությունը ավականու նիստերի ընթացքում, եւ գիտեք, արդեն հարց ու պատասխանների շրջանակներում պարբերաբար այնպես է ստացվում, որ օրենքի այն ձևակերպումը, որ 2 ամսվա մեջ առնվազն 1 անգամ պետք է տեղի ունենա քաղաքապետի այդ հարց ու պատասխանը, այնպես է ստացվում, որ տարվա մեջ 4 անգամ է ավականուն ընձեռվում այդ հարց ու պատասխանը իրականացնել, և թե նախկինում էր այդպես, և թե հիմա, այդ էլ նկատի ունեցեք, որ եթե ավականու հետ հարց ու պատասխանը դրվի առաջին նիստին, այդ քանակը կավելանա, բայց քանի որ կենտ է ավականու հերթական նիստերի քանակությունը, միշտ այնպես է ստացվում, որ թիվը նվազում է, և տարվա մեջ 4 անգամ են քաղաքապետարանի հետ հարց ու պատասխան ունենում։ Սա այս մասով, որ ես կարծում եմ, և մենք առաջարկում ենք, որպեսի նման փոփոխություն իրականացվի, և յուրաքանչյուր նիստին մենք հնարավորություն ունենանք հարց ու պատասխանի, և երկրորդ մասը, որ առաջարկում է փոփոխել, դա արձագանքի ելույթը, որը երբևէ այդ ժամանակահատվածում 1 րոպեում չի տեղավորվում, դարձնել 3 րոպե։ Շնորհակալություն, այսքանով։ Շնորհակալություն, Տիկին Խաչատրյան, հարցեր, ելույթներ, այսինչ վիճակա։